Star News-ը մի քանի անգամ արդարացել է թուրքական հեռուստասերիալների թեմային եւ ներկայացրել, թե դրանց գաղափարը ինչ նպատակ է հետապնդում եւ թե ինչ աճեցություն ունի այն հայերի վրա։ Այս անգամ առանձնացրել ենք 10 պատճառ, թե ինչու՞ չպետք է դիտել թուրքական սերիալներ։ Առաջին պատճառը շատ պարզ է։ Այդ սերիալներից ցածր պատԵկամուտը Թուրքիայի բյուջեի մի մասն է կազմում, իսկ թե որ ուղղությամբ է Թուրքիան ուղում իր բյուջեի զգալի մասը գախտնիկ չէ ոչ ֆոքի համար։ Այսօր Թուրքիան աշխարհում հռոստա սերիալների երկրորդ ամենամեծ արտահանողն է։ Ցիչում է միայն միացյալ նահանգներին 142.650 միլիոնից ավելի մարդ թուրքական սերիալներով տեսնում ու սովորում է այդ երկրի պատմությունը։ Թուրքիའི་ ցերընտու տարբերակով 2008 թվականին турքական սերիալների արտահանման եկամուտը 10 միլիոն դոլար էր 2012 թվականին 10-անկ համավելին 2018 թվականին այս տիվը հասավ 350 միլիոն դոլարի համաձայն որոշ կանխատեսումների 2023 թվականին եկամուտը կկազմի 1 միլիարդ դոլար Ամենամեծ թվով սերիալները Թուրքիից գնում չի լին, են Չիլին, ամենաշատը վճարում են Մեքսիկան եւ Արգենտինան երկրորդ պատճառը Թուրքական բոլոր հերոսական սերիալներն անխտիր հովանավորվում են իշխանությունների կողմից, դրանց նկարահանմանը անձամբ հետևում է նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը, հետևաբար այդ սերիալները ներկայացնում են այն իրականությունը, որը ցանկանում է իշխանությունը։ Ռեջեփ Թայիպ Էրդողանը աիցել է անգամ Օսմանյան կայսրության հիմնադիր Օսմանի հոր մասին պատմող սերիալի նկարահանման հրաապարակ շփվել է դերասանների հետ ցանոթացել տաղավարներին։ Էրդողանը նույնիսկ սերիալում հնչող երաժշտությունն օկտագորձել Լավերի նախնդրական կարոզարշավների ընթացքում ընթանուր արմամբ մի քինում յուրաքանչյուր էպիզոդի համար ծախսվում է 500-ից 800 հազար դոլար, չհաշված մի քանի միլիոն դոլարի ներդրումը նախնական փ <li>երորդ պատճառը ֆերյալներում հայերը ներկայացած են հնարավորինս բացասական երանգով՝ ի տարբերություն հենց իրենց թուրքերի Աբդุล Համիդի մասին պատմող հռոստա սերիալում օրինակ տեսնում ենք նաև կոմիտասի կերպարը Պատմությունից է հայտնի, որ Աբդุลհամիդը Արյուն Արբոկ առավարող է եղել, իրականացնելով հայերի առաջին զանգվածային կոտորածները։ Սերիալում նա ներկայացված է որպես բարեպաշտ ու արդար ղեկավար, իսկ հայերը իդեմս կոմիտասի ներկայացվում են որպես դավաճաններ եւ թուլամորթներ։ Կամ Netflix-ի համար նկարահանված թուրքական սերիալներից մեկում կա նաև Հակոբ անունով հայ երիտասարդի կերպար, ով կամանտ էсված է, իսկ երբեմն Երևալիս էլ ներկայացված է որպես Ստախոս ու Վաղգոտ կերպար։ Այսինքն, քան Թուրքիան հայերին հենց այսպես է ներկայացնում աշխարհին։ 4-րդ պատճառը Թուրքիան հարուստ սերիալների միջոցով խեղաթյուրում է պատմությունը։ Թուրքական պետական հեռուստаալիքով ցուցադրվող պատմական հեռուստասերիալում, որը պատմում է Թուրքական սուլտան Ալպ արսլանի մասին, նկարագրված է պատմության այն ժամանակահատվածը, երբ Թուրքերը Բյուզանդացիներից գրավեցին Անին։ Այստեղ հետաքրքրականն այն է, որ սերիալում Անինի ցկsbանը ներկայացվում է որպես բյուզանդական քաղաք, և չկա ոչ մի հիշատակում նրա հայկականության մասին։ Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպությունը Կազմակերպության գործնայությանը նվիրված թեշկիլաթ սերիալի միջոցով նախագծի հերինակները փորձում են այ լույսիներ կոներկայացնել Սիրիական պատերազմը։ Հայերի ցավոք քաչայտնի է թեշկիլաթը մահսուսակազմակերպությունը, որը մասնակցել է հայոց ցեղասպանությունը ժամանակակից թուրքական հետախուզությունը սերում է հենց այս կազմակերպությանը։ 5-րդ պատճառը սերիալներում հայկական ամեն ինչ ներկայացված է турքականի անվաններով։ Բոլոր սերիալներում անքտիր турք գլխավոր դերասանները սիրում են տոլմա ու փախլավա, ու անընդհատ հիշեցնում, որ դրանք իբրև թե турքական ուտեստներ են, չենք կարող չնշել, նաև որ մի շարք սերիալներում հնչում է հայկական երաժշտություն մի փոքր փոփոխված տարբերակով։ Կամ վերջին տարիների նկարահանված եւ աշխարհի մի շարք երկրներում ցուցադրված թուրքական հերոսական սերիալներից մեկի իրադարձությունները ծավալվում էին Մարդինում, որը հայոց Հինբերթա քաղաքներից է։ Սերիալի տեսարաններում մշտապես երևում են շքեղ տներն ու աշտարակները, եկեղեցին, որոնք են, հայկական են, կառուցված հայկական ճարտարապետության լավագույն ավանդույթներով։ Բայց իհարկե սերիալում գրեթե բոլոր դերասանների խոսքերում անընդհատ հիշատակվում է, թե որքան վաղուց են իրենց papere թելից հողերում եւ կառուցել այդ ցինությունները Նույն սերիալի տարբեր տեսարաններում կարելի է նկատել հայկական գորգեր ու հայկական տարազային նախշերով կարված սփրոցներ անգամ տեսողական մակարդակով турքերը փորձում են հյուրացնել այն ինչը հայկական է Վեցերորդ պատճառը՝ դերասանների խոսքում ուղիղ տեքստ՝ Օվանդրադարձ կահայերին ու Հայաստանին։ Արցախյան 44 օրյա պատերազմի ընթացքումэл դերասանների կողմից կար Եվուագի եւ եվ Վանուագի աջակցությունն ադրբեջանին։ Նրանցից շատեր այդ ընթացքում իրեն սոցիալական հարթակներում լուսանկարներ էին հրապարակում ադրբեջանից։ Իսկ սերիալներում ուղիղ տեքստով խոսում մեկ ազգ երկու պետություն կոնսեպտի մասին։ 7-րդ պատճառը սերիալներում նկարահանվող դերասանները լիովին կրում են թուրքական իշխանությունների ողջ էգրած քաղաքականությունը։ Թուրք հայտի դերասաններից մեկի հայր նորինակ, ով հայտնի է Գորշ Գայլեր խմբավորմանը իր անթամակցությամբ, մեկ անգամ չէ որ սпарնալից արտահայտություններ է արել հայերի ու քրիստոնյաների հասցեին։ Գորշ Գայլեր խմբավորման գաղափարական առաջնահերթությունները ազգայնականությունն են եւ պանթուրքիզմն են, նրանց նպատակն է ստեղծել մեծ Թուրան թուրքական ազգային ավանդույթների, մշակույթի եւ հասարակական կարգի հիման վրա։ 8-րդ պատճառը HBO-ի եւ Netflix-ի նման հարթակներում եւս թուրքերը ներկայացնում են աղավաղված պատմություն եւ փաստեր։ Իդեպ եւ Netflix-ում եւ HBO-ում թուրքական սերիալները առնվազն top 100-ի ակումեն։ 9-րդ պատճառը նկարահանումները մշտապ այս կատարվում են տեսարժան վայրերում իսկ դա նպատակունի դիտողի մոտ Թուրքիա գնալու ցանկություն առաջացնել որն էլ իր հերթին կնպաստի երկրից բոսաշերտության զարգացմանը հետևաբար զգալի օգուտներ կբերի Թուրքիայի բյուջեին Եվ վերջապես 10-րդ ու ամենակարևոր պատճառը турքական իշխանությունը ցանկանում է այդ սերիալների միջոցով ազդել թե ներքին թե արտաքին լեսարանի յենթագիտակցության վրա եւ ստեղծել իր պատկերացումների իրականությունը իսկ թե ինչ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ այս քաղաքականությունը կարծում ենք ավելի ինքան հասկանալի է Թուրք պրոդյուսերները, ռեժիսորներն ու սցենարիստները գտել են հեշտ տարբերակը, թե ինչպես գravel ցանկացած ազգության հերոստಾದի տողի եւ ամենից շատ բարձ է։ Գեղեցկադեմ դերասաններ ու դերասանուհիներ, որոնց կերպարները աշտված են մարդկային լավագույն հատկանիշներով, շքեղ բնապատկերներ ու հետաքրքիր, բայց միևնույն ժամանակ բավականին պարզ սցենարային լուծումներ։ Ֆրանսիացի ծով այսօր Թուրքիայի մի շարք քաղաքներ համարվում են զբոսաշրջային ամենապահանջված ուղությունները, իսկ Թուրք դղામարտը դարձել է Երազանգի դղામարթ ու կերպար։ Մի ռուս աղջիկ օրինակ կոտրելով կարծրատիպերը պատմել է, որ Թուրք դղામարթի կանեվինել աչքի չեն ընկնում ռոմանտիկ ժեստերով։ Իսկ вороշ կանայք╚ իրենց բնորոշмам իրականացրել են յուրաքանչյուրը ռուս կնոջ երազանգ եւ ամուսնացել են Թուրքի հետ։ Արտյունքում որոշները դժգոհել են, որ հարաբերությունները փչացել են ամուսնական վկայականը ստանալուց 1 ժամ հետո։ Կարող ենք փաստել, որ Թուրքիան պետականորեն շատ լավ է աշխատում ոչ միայն սեփական ռազմական ներուժը մեծացնելու, ռազմակախական ներկայությունը տարբեր երկրներում հաստատելու ուղղությամբ, այլև օգտվելով հերրոստատեսային հարթակից ապահովում է այդ ամենի գաղափարական կողմը։ Սա ներկայիս տեղեկատվական պատերազմների շատ աստեցիկ միջոցներից է։ Այդ երկրին արսում տարածվում է սեփական ցակմամբ հիանալու եւ հպարտանալու զգացում, երևում է գործած սխալներն ու հանցանքները արvarthetaնելու միտում։